Եվ եթե առողջության դեպքում անպայման կանեք այս արձագանք ունեք։ Դա ասենք, որ բավարարված ենք ձեր պատասխաններից, 350-60 միլիարդի, որ մենք լիզինգային ծրագիր ենք տվել։ Նախնական, որ այդքան տվել եք, ինչքան եք մտածել, որ կգեներացվի։ Նկատում եմ 360-ը, եթե ինքը ամբողջական 80%-ով աշխատի, մենք ինչքան պրոդուկտ կունենանք։ Հետո հիմա դիմում եմ Տիկին Խամոյանին, որպես ընդդիմության ներկայացուցիչ եւ ձեզ։ Դուք պետք է կոչ անեք որպես ընդդիմություն աշխարհի հայությանը, որ ամեն մի հայ եւ Հայաստանի Հանրապետությունում բնակվող եւ աշխարհում ամեն ինչ պետք է անի, որ մի դոլար Հայաստանի Հանրապետությանը օգուտ բերի։ Հիմա մենք պետք է կոչ անենք բոլորին, Հայաստանի Հանրապետության պրոդուկտները շատ բարձր որակ ունեն։ Ինչու՞ չեն մեր Սփյուռքի ժողովուրդը մտածված առավոտյան, երբ որ արթնանում են, մտածեն իրենց հայրենիքի մասին, ոչ թե գնան մեզ համար ոչ հաճելի երկրների ապրանքը ձեռք բերեն, այլ հայկական ապրանք փնտրեն, գտնեն, այդ կարգի առցանց կառույցներ կան, հայկական ապրանքը գնեն, որպեսզի Հայաստանը ուժեղանա։ Դուք արդյոք չեք անում այդպիսի կոչ։ Այդպիսի կոչերով պետք է մեր Հայաստանին օգնենք, ինձ հասկացաք։ Ես պետք է խոսք տամ, եթե խոսք ունեք Տիկին Խամոյան։ Հա, վա, պարոն։ Տիկին Խամոյան ունեք ասելու բան։ Հերթագրեմ, շատ լավ։ Բարսկեսյան, տնտեսության արդիականացման, տեխնոլոգիական արդիականացման լավագույն վերջնարդյունքները, իմ կարծիքով դա տնտեսական աճը եւ արտադրողականությունն է մեկ մարդու հաշվով։ Տնտեսական աճի մասին շատ ենք խոսել, բայց հիմա ունեմ փոքր խոսել արտադրողականության մասին։ Երբ որ մենք մեր կառավարության ծրագիրը գրում էինք, սրանից արդեն մոտ 2.5 տարի առաջ, հա, այդ ժամանակ մեր արտադրողականությունը եւ մեր նախընտրական ծրագիրը քաղաքացիական պայմանագրի, այդ ժամանակ մեր արտադրողականությունը 6 դոլարից մի փոքր էր ավել մեկ մարդու հաշվով։ Հիմա արդեն մենք հասել ենք համարյա մոտ 10 դոլարի եւ նպատակ ունենք մինչեւ 26 թվականը հասնել 12 դոլարի։ Եւ այստեղ մեկ չի ժամ, հա, այո, այո, այո։ Օրը, հա, որ արտադրողականության օրվա մասին ենք այստեղ մենք խոսում, եւ ինչ է արտադրողականությունը 10 դոլարից քանեք, օրով եք ասում 10 դոլարից քանեք, 260-ական բասակ, անվա 3600-ից 400-ից ինչ վերաբերվում է Արգելի գործ ընկերն թողենք ավարտի, ինչ վերաբերվում է մեր ժամը, հիմա ինչ կան դարձել ժամը 12 թե պատակն է, այո, պարոն Շուկեսյան, մեկ ժամը 12, հիմա մոտ 10 ենք, եւ սա կարծում եմ հենց նաեւ մեծապես պայմանավորված է հենց տնտեսության մեջ նորագույն այս տեխնոլոգիաների ներդնելու արդյունքում։ Ես մի օրինակ բերեմ, օրինակ գյուղատնտեսության մեջ ընդհանրապես մեկ կոմբայնը առանձին դեպք տնտեսություններ, մեզ ասում են, որ իրենց նույն տիպի գյուղատնտեսության վարելու դեպքում 30% ավելացրել է իրենց արդյունավետությունը։ Մասնավորապես, օրինակ, խորհրդային արտադրության կոմբայնը նույն դաշտի կեսը քաղել է նմանատիպ, մոտավորապես 30% ավելի պակաս բերք է ստացվել, քան ժամանակակից այս դրոն կոմբայնները։ Այսինքն, այստեղ այդ բարոյական, բնականաբար բարոյական եւ ֆիզիկական մեծ մաշվածության է ենթարկվել մեր հին տեխնոլոգիաները, իրենք շատ էներգիա են սպառում, քիչ արդյունավետ են, դանդաղ են աշխատում, կորուստներ շատ ունեն եւ բնականաբար սա բերում եւ նպաստում է մեր արտադրողական։ Այս տարվա ջրի քանակը, որ շատացել է մեր բոլոր պահուստները, ջրերը լցվել, դա մեզ ինչքանով է մեր գեներացիան ավելացնելու, մեր գյուղատեսությունը լավացնելու, ունենք այդ։ Օրինակ այս տարի անցյալ տարվա պեսչելի բավականին շատ ջուր ունենք, այդ ջուրը դե այս տարվա ամենամեծ հաջողությունը նա է, որ վերջին տարիներին առաջին անգամ, եթե ես ճիշտ եմ հիշում,
եւ ես 5 տարի եղել եմ խորհրդարանում եւ չի եղել 5 տարի, որ կառավարությունը չգա եւ հավելյալ ջրի այդ 5 տարվա ընթացքում հավելյալ ջրի համար չդիմի խորհրդարանին։ Այնինչ այս տարի կառավարություն չի եկել խորհրդարան այդպիսի խնդրով։ Օրինակ, սա արդեն մոտավորապես տարբեր տարիների 90 միլիոն խորան արդեն վերցրել, 20 միլիոն, կարծում եմ, չէ։ Այստեղ խոտի դեպքում մենք նույնիսկ ունենք խնդիր, ունենք գերարտադրություն, գինը շատ էժան է եւ ցավոք սրտի հիմա մենք համոզում ենք մեր գյուղատնտեսների, որպեսզի քաղեն խոտը, որովհետեւ դա նախ հիմա, այո, հա հիմա էժան է, բայց կարող է լինի այնպես, որ ինչ-որ տարի էլ չլինի եւ պետք է օգտվել այդ պահանջները կուտակել, ինչը նույնպես կարծում ենք կարեւոր է, որովհետեւ հետագայում նաեւ ունենք վտանգ, որ եթե այս տարի չքաղեն կամ հիմա չքաղեն, դա կարող է նաեւ բերել այլ խնդիրների, օրինակ, չգիտեմ, կարող է հրդեհներ բռնկվեն եւ այլն, այսինքն բնականաբար խնդիրներ են։ Ես իմ հարցերին պատասխանեմ, հետո մենք այդ հետ կապված եթե ժամանակ ունենաք, այդին ավարտեցիք։ Շատ լավ, այլ հարց